مثلا حالا تو من یه چه نشان می دهی تو ما اصلا کار نه حالا می سوچی چه آبی دیگه بود کوسه کوسه به پات بانه کالی و نه یه آماده چی کار می کنی چی کار می کنی فاشیست تو فنجان هم ندارم. Ինտերնետով տարածվեցավ, որ մատկանում են սև ատրավներ պաշիստականի չոր ուտարգ է, սեղագրոն ուտարգներ են սրանք։ Եդես տարածվեցավ և սրանք էգանց պատգորից կնոտյան են տարգել սարաններ։ Ես չի գիտեմ։ Ես սիգունք են դամ։ Մեր էղություն էլի, ոնց հասկացան երկու թևի են բաժանվել, մյուս կողմի ինչ է, մյուս կողմ ովքեր են, այդ պաշիցներն են, որ դուք այդպես բնութագրում եք։